Մեծ պրեմիերա, սեպտեմբերի 2-ից, ժամը 21-ին, Շանթ հեռուստաընկերության եթերում։ Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են Եթե դու հենց հիմա նստած ես հեռուստացույցի առաջ ու ասում ես այ մարդ այսօր ինչ անեմ, ինչ պետք է անես, այսօր սեպտեմբերի 1-ն է, պետք է սպորտ քլաբը նայես, մի հատ ցայվես ու քնես, վաղը դասի ես, բարի եկող, բարի գալուս, սեպտեմբերի 1-ի սպորտ քլաբ։ Այսօր սեպտեմբերի 1-ն է, այսենց ուրախ կասեն դասատուները ու այսօր սեպտեմբերի 1-ն է, տխուր կասեն աշակերտները, բայց իհարկե սեպտեմբերի 1-ը տոն է ու սպորտ քլաբը չէր կարող չանդրադառնալ այս հրաշալի օրվան, դրա համար այսօր մեր տաղավարի մեծամասնությունը կազմել են դպրոցականները, ես առաջարկում եմ մեր տաղավարի դպրոցականների գլխավորությամբ ծափարենք մեր երկրի բոլոր դպրոցականներին, շատ բարձր ծափարենք, մաղթենք հրաշալի ուսումնական տարի և թող այս տարվա ընթացքում ոչ մեկ կարիք չունենա օրագրի էջը պատռելու, բայց մեր մոտ կան երիտասարդներ, ովքեր շատ անգամներ են պատռել իրենց օրագրի էջերը, մարդիկ, ովքեր իրարից ավելի են զզվում, քան 10-յան ու 10-ի բն։ Դրա համար եկեք շատ բարձր ծափերով այստեղ կանչեն Գորին ու Պոնչին, բարձր, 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 բարձր։ Բարի եկո բոլորին։ Շնորհավոր, սեպտեմբերի 1-ը, վաղուց այդ տարիքին չեք, ոչ Պոնչը, ոչ ձյաձ Գորը, ոչ մեկ այդ տարիքի չի, բայց դրա համար առաջարկում եմ այսօր, քանի որ սեպտեմբերի 1-ը, Գոր ջան, իրար հետ չկռվենք, սենց հավեսով շփվենք, տոնա, սենց ջիգարով համերը աշխեն, որ առանց կռվելու, առանց ոչ մի բանի իրար հետ հավեսով սենց անցկացնենք այսօրվա հրաշալի օրը։ Համաձայն եք։ Ես էլ եմ համաձայն։ Համաձայն եմ։ Ու քանի որ այսօր լիքը երեխաներ կան այստեղ, մենք կարող ենք լինել օրինակ ֆիզկուլտի դասատուներ։ Համաձայն ես։ Համաձայն եմ, այսօր տոն, այսօր պետքա բարի լինենք միմյանց նկատմամբ, պետքա լավ վերաբերվենք։ Ուրախ տրամադրություն փոխանցենք, որպեսզի ուրախ տրամադրություններ ստանանք, ուղղակի մի հատ բայց կա։ Եթե ասում ես ֆիզկուլտի դասատու պետքա լինենք։ Պոնչ ջան, որտեղ ես տեսել սենց ֆիզկուլտի դասատու։ Գոր թևդ կջարդեմ։ Ես չեմ հասկանում, ոնց կարա գնդակը իմ թևը ջարդի։ Ասենք այդ ձող կկախվեն վրեդ, մեջքդ կծրվի պրոստը։ Սպեմ վրեդ։ Կարաս։ Տայք, եկեք, մի հատ սեպտեմբերի 1-ը, մի մոռացեք տոնը, օրինակ Պոնչ ջան, ոնց անցեք քո սեպտեմբերի 1-ը, կպատմես մեզ մի քիչ։ Հա, կարամ պատմեմ, ասենք, իմ համար քայլելով գնում էի դպրոց։ Այդ մոռանալ չի լինի, էլի ես։ Իրա սեպտեմբերի 1-ը ոնց կարաս մոռանաս, ոնց կարա մարդ մոռանա այս տեսարանը, երբ որ փուչիկը ձեռը գնում է դպրոց։ Տեսարանը ոնց կարելի է մոռանալ։ Իսկ քո սեպտեմբերի 1-ը դու հիշում ես Գոր ջան։ Դե որ հիշելու դեղերը տակ կհիշի։ Հիշում եմ, միշտ խմում եմ այդ դեղերը։ Ծերուկներին թողում են սենց տեղեր, ես չեմ հասկանում։ Կարճ ասած, ես եթե տենցա սեպտեմբերի 1 ոչ մի բան չկա։ Այսօր պայքարա, ում ենք հաղթելու ենք։ Իմ թիմը, իմ տրիբունան հաղթելու է։ Եղավ։ Հաշիվը, հիշում ես։ Հաշիվը 5-4-ա դառնալու է 5-5։ Հաշիվը ուզում ես դարձնես նույն ռազմերների չափ, հա, 5-5։ Դե եթե տենցա պետք է սարքեմ 8-8։ Տղեկ, լավ, տղեկ, հերիք է իրար ուտեք, վերջը տոն արա։ Տոն արա, տոն արա։ Դրա համար ես առաջարկում եմ այսօր տրիբունաներ էլ չընտրեք, որովհետև տրիբունաները արդեն ընտրել են ձեզ, հիմա լիքը մարդ կա հեռուստաէկրանների առաջ ասում է Յանի ինչ, Յանի հեսա կասեմ, համբերի մի պահ, ուրեմն։ Ինչ ա ուզած։ Չես ուզում մի նայ։ Այ քեզ բան, թեքի ալիք։ Ով է որ միշտ գրիգի հետ խոսում է, չեմ հասկանում։ Արկոտությունը ոչ չկան։ Ում հետ ես խոսում։ Ոնց, չգիտես։ Չէ։ Հարութը։ Հա, հասկացա։ Ակնոցներով Հարութն է։ Ուրեմն, նայ։ Տեսեք, այսօր դալիճում են Պոնչի և Գորի դպրոցի աշակերտները, ճիշտ է։ Այո, այստեղ է։ Այդ դրանք արդեն դուք ոնց այդ մանրամասն։ Ես ոնց դու հասա քո դպրոցը։
այսօր այստեղ են իմ դպրոցի, որտեղ որ ես ավարտել եմ աշակերտները, Արտեմ Միկոյանի անվան թիվ 166 միջնակարգ դպրոցի աշակերտները, բարձր ծափարենք 166 դպրոցի աշակերտներին։ Եվ իհարկե այսօր Կարմիր տրիբունայում նստած են ինձ հարազատ դպրոցի, որտեղ որ ես եմ ավարտել։ Այո։ Շիրվանզադեի անվան թիվ 21 դպրոցի աշակերտներ։ 166 միացել։ Ես կասեի Շիրվանզադեի անվան թիվ 21 բարձրակարգ դպրոցի աշակերտներ։ Տենց որ տենց։ Դու գիտես Աշոտ մեր դպրոցը որտեղ է։ Մեր դպրոցը Անգլիայում է, ապեր։ Հա։ Հա։ Որ Անգլիայում կոմիտաս։ 6-րդ Անգլիայում, հա։ 5-րդ։ 5-րդ Անգլիայում։ Ես Պոնչի դպրոցի երեխեքին եմ ուզում հարց տամ, ոնց է Պոնչի ավարտելուց հետո լենացել է դպրոցում արդեն տարածքը, միջանցքները ազատ են։ Նորմալ է։ Բայց Գորինը вообще չի զգացվում, չէ։ Շատ լավ։ Իմ դպրոցից մարդ կա։ Իհարկե, չէ։ Չկա։ Որովհետև ինձ պետք չի, որ ինձ երկրպագեն, որովհետև վարում եմ։ Yani ինչ կան ասեն վարի, դա ինչ է։ Բայց ես էլ ողջունում եմ իմ դպրոցին, 76 դպրոցին Երևանի եկեք ծափարենք, շատ բարձր։ Դե որ տենց է։ Այ, Դե որ տենց է։ Ինչ։ Շիրվանզադեի անվան թիվ 21 դպրոցը իմ երկրորդ դպրոցն է եղել։ Ես մինչև 3-րդ դասարանը սովորել եմ Լոռու մարզի շատ երկար է։ Լոռու մարզի Տաշիրի շրջանի Սարչապետի միջնակարգ միակ դպրոցում մինչև 3-րդ դասարանը եկեք իրանց էլ ջերմ ողջունենք, իրանք շատ լավ կզգան իրանց։ Բրավո։ Իսկ դու առաջի դասանում դու մենակ այդ անունն ես սովորել, հետո երկրորդում նոր տառերը։ Շատ լավ, մենք ողջունում ենք մեր դպրոցին, դու միակ, չէ։ Ես մի դպրոց եմ ավարտել, նորմալ երեխա եմ։ Շատ լավ։ Դե, ես կարծում եմ արդեն ժամանակն է, որ դեպի տրիբունաներ նետվեք, տղաներ, համաձայն է դալիճը, որ Պոնչի և Գորը են, որ... Դե ուրեմն այս ծափարությունը ես առաջարկում եմ պահենք, այսօր լինելու է դաժան սեպտեմբերի 1-յան մրցակցություն, շատ բարձր ծափերով Պոնչինը Գորին ուղեկցենք դեպի տրիբունաներ, բարձր, պրաշու, ծափերը, յա, Կապույտ, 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 Պույտ, կապույտ, գորացեք, Կարմիր, կարմիր, կապույտ, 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 կապույտ։ Ես ուզում եմ այսօրվա մինչև սկսելը վերջին անգամ ստուգենք, թե ինչպես են տրամադրված տրիբունաները, ոնց է կապույտներ, ոնց է ղժղժներ, Արդեն իսկ երևում է, չէ, որ ամբողջ հաղորդման ընթացքում կարմիր տրիբունան էսա, կարմիր գույնը, հետո պարտված բոլորը կարմրած թշերով գնալու են տուն։ Ձեզ Պոնչը գնալու հետևից։ Շիրվանզադեի անվան դպրոցում գոռալու դաս կա, որովհետև իդեալական տիրապետում են։ Հիմա կա, չգիտեմ, մեր ժամանակ կա։ Քիմիայից հետո նստում եք Չէ, գիտես խեն գորում տենց բարձր, որտև գորը լավ չի լսում մեծ։ Դες Գորի լսելը կարևոր չի, իրանց բարձր գորոսները կարևորը դուք լսեք, մոնժան, լսեք ու նեղվեք։ Ես գիտեմ ինչ են բարձր գորում, բարձր են գորում, որ գորի մյուս դպրոցում էլ լսեն լոռու բարձր դպրոցում։ Կարող է լուր մնանք ընդեղից հետ գորան լսենք։ Շատ լավ, ես հիմա արդեն ուզում եմ երկու տրիբունաներն էլ արդեն եմ պատրաստ եք այսօրվա թարախ մրցակցությանը։ Շատ լավ, թույն, կա բան ասելու, ավելացնելու բան կա։ Չէ, բան չկա ասելու, ես մաղթում եմ ամենայն դեպս հաջողություն իմ հակառակորդին, ես այդքան հարգանքով եմ վերաբերվում, որտեղ տարիքով մարդկանց ես միշտ հարգում տեղ եմ տալի հաց, ջուր։ Որտե ես տեղ տալի գազելում, որ... Ես քշում եմ գազել, չեմ կարա տեսնեմ։ Շատ լավ։ Մենք էլ ենք հաջողություն մաղթում, հաջողություն։ Այսօր, քանի որ տոնական թողարկում է, մենք կոնկրետ սպորտաձև չենք ընտրել, այսօրվա մեր թեման շատ դպրոցական, սպորտային, շատ հետաքրքիր իրավիճակներ են լինելու, Պոնչի այս բարի ժպիտը հենց դա է վկայում, երբ Պոնչը այսպես ժպտում է, իմացեք, որ սպորտ կլավում դպրոցական օր է, այդ նայեք, այս դեմքը, այս, իմիջայլոց այսպես ինքը գերում է աղջիկներին։
Հիմա, բայց այսօր մենք այստեղ ենք հրավիրել ամենատաղանդավոր երեխաներից մի քանիսին, ովքեր ապրում են մեզ մոտ, մեր երկրում, եւ ես միանգամից ուզում եմ առանց ժամանակ կորցնելու կանչենք մեր այսօրվա առաջին հերոսին, ուշադրություն ուրեմն իրականում շատ տաղանդավոր երեխա է հենց հիմա գալու այստեղ, ապագա ֆուտբոլիստ, երեխա, ով կարում է խաղալ անվերջ 21, երեխա, ով գրանցված է ուշադրություն Գինեսի գրքում, հիմա աղջիկները կզարման տղեկը, որ ընդհանրապես երեխա, ով խաղացել է 12,000 հատ 21։ Բրավո։ Պատկերացնում եք։ Ես առաջարկում եմ այս ծափարությունները ավելի ուժեղանան ու չդադարեն ու այդ ծափերի ներքո այստեղ հրավիրեն Գևորգ Հայրապետյան։ Արի, մի հատ բարձր։ Գևորգ։ Պատկերացնում ես ինչ հետաքրքիր, ասենք երեխա, որ իր տարիքում օրենքով պետք է մինչև 100-ը հաշվես, ինքը մինչև 12,021 է խաղում։ Շատ լավ, արի Գևորգ ջան, արի այստեղ նստի։ Դու հաշվել ես ինքդ քեզ, թե քանի անգամ ես 21 խաղում, հաշվել ես։ Չէ, հետո է հաշվել պապան։ Պապան է հաշվել, իսկ հաշվապայի կարիք չկա այդ մեծ թվերի համար, հաշվապա չեք ուզում պայեք։ Չէ։ Թարապես։ Իսկ եղել է, որ այնքան 21 խաղաս, ասենք, որ սովածանաս ընթացքում, այդքան շատ խաղաս։ Չէ։ Ինչի։ 12,021 ինչքան ժամանակում ես խաղացել։ Այդ ցավտանեմ, ես 21 չեմ խաղում, սովածանում եմ, այդ ո՞նց է որ։ 1 ժամ 37 րոպե։ 1 ժամ 37 րոպե 21-ը խաղացես։ Այդ հաշվապանն էլ չի օգնի։ Այդտեղ գիտես ինչ ապարատ է պետք գրիկ։ Այն որ փողը հաշվում է, տենց ապարատ է պետք գնդակը գցես արագ հաշվի 10։ Ես առաջարկում եմ, որ ավելի հետաքրքիր լինի այս ամեն ինչը, համ էլ հանդիսատեսնել տենա։ Գևորգին ուղեկցենք տղաների մոտ, ինքը համ 21 խաղ, համ պատասխանի հարցերին։ Համաձայն ես։ Փորձենք։ Հոպ, այնտեղ կարաս կենտրոնում կանգնես։ Դե ցույց տուր մի հատ Հայաստանի ֆուտբոլի հավաքականին։ Շատ երկար։ Հիմա հարցեր տանք Գևորգ համ խաղը համ պատասխանի։ Գևորգ ջան, լսում ես։ Հա։ Որ առարկայի գրքի վրա ես սիրում խզբզել։ Հəl տեմ կամ խանգարեմ քեզ, հա։ Մաթեմատիկա։ Իսկ ես օրինակ ուզում եմ հասկանամ ձեր սերունդը մեր սերունդից ինչով է տարբերվում։ Օրինակ մենք փոքր ժամանակ Նապոլեոնի դեմքի վրա բեղեր ենք ավելացնում։ Դուք ինչ եք ավելացնում։ Բեղեր, sense մորուք, պոչիկ, piercing, iPhone ձեռքը, Starbucks-ի բաժակ։ հա, դες բան է լինում, հա։ Չէ։ Հեշտ է Ոնց անենք որ խանգարեմ քեզ։ 4 անգամ 4 ինչ է անում Գևորգ։ Գևորգ 4 անգամ 4, Գևորգ։ Գևորգ 4 անգամ 4։ Բայց որ 21 չխաղարի պատասխանել Գևորգ։ Իսկ դու զգացել ես, որ 21 հատից արդեն անցել ես։ Դու քանի տարեկան ես։ Մեկ անգամ 2 ինչ անում։ Մեկ անգամ 2։ 2։ Բայց 4 անգամ 4։ Ես գիտեմ 1։ Շատ լավ։ Ես անընդհատ ինքը կխաղա։ Ես առաջարկում եմ այդ բարձր ծափարը ինքը շարունակի խաղալ։ Իսկ կարաս հիմա խաղալով պտտվես դեպի տրիբունաները, կարաս։ Ո ինքը խաղա մենք շարունակենք, համաձայն եք, որովհետև Ինչի մասին ես մտածում ես ընթացքում։ Ոչ բան։ լավ բանի, օրինակ ինչ։ Հա դու շատ բաների կասես, որ ոչ մի բանի մասին չես մտածում։ Ոչ մի բանի մասին չես Գյումրիից ես, մտածում։ չէ՞ Գևորգ։ Հա։ Իսկ կարաս Գյումրիից sense խաղալով հասնես Երևան։ Աշխարհի վարչապետը։ Տենց կդառնաս Սպորտի ֆուտբոլի ֆեդերացիայի վարչապետ։ Դե լավ, մենք քեզ չխանգարենք, բոլորս գնանք, Գևորգ ջան, անջատեք այս կամերաները Հա դու քո համար տենց գուլա տարապեր։ Հիմա ասենք որ գտիկ տամ կարաս էլի խաղալ։ Չեմ տալի խնդում ես արդեն։ Թող խաղա։ Շատ լավ, ես առաջարկում եմ պոնջ, դուք նստեք, մենք շարունակենք ինքը թող զբաղվի իր համար։ Ես ուզում եմ այստեղ հրավիրենք մեր երկրորդ հյուրին, ով եւս շատ տաղանդավոր է, ով եւս կապ ունի երկարատևության համվերջության հետ կրկին սպորտի հետ կապված եւ այսպես սպորտսմեն, ապագա ըմբշամարտիկ ու դրանից ելնելով նաև ապագա օլիմպիական չեմպիոն եւ այսպես դյուցազնագրքի ռեկորդակիր
անverջ ժիմ անող Անդրանիկ Կարապետյան, բարձր ծափարեն։ Շատ բարձր մի հատ ծափարենք Անդրանիկին։ Նա ձեռքով արա բոլորին ձեռքով արա, ձեռքով։ Ոնց ես։ Լավ, դու ոնց եք։ Լավ, ես էլ եմ լավ։ Դու սպորտսմեն ես, չէ՞, սպորտսմեն ես ու առաջին հարցը, որը մեզ հետաքրքրում է, այօնակ դու որպես սպորտսմեն, սպորտի նախարարին ինչ խորհուրդ կտայիր։ Սպորտի նախարարին։ Ահա։ Տենց չգիտեմ ինչ հարց պիտի տամ։ Հարց չէ, խորհուրդ։ Խորհուրդ։ Հա։ Օրինակ ինչ է ինչի քո համար, ինչ կուզես լավանա։ Չէ, ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ լավ է։ Իսկ ինչ պետք է արվի, որպեսզի Հայաստանում զարգանա ժիմը։ Ժիմը։ Ես այդ մոմենտով չգիտեմ, բայց պետք է։ Ահա։ Մարդը գոնե մի քիչ զարգացնել է, դե լիքանը, որ մոմենտը լինի։ Թե չէ, սենց մին մոմենտ չի։ Լավ, ինչ-որ շատ լուրջ հարցերից, չէ՞, խոսացինք, շատ լուրջ հարցեր ստացվեց։ Մի քիչ թեթև հարց։ Ինչ է քո համար սերը։ Սերը։ Հա։ Սերը։ Սիրած աղջիկ ունես։ Հələ որ չէ։ Հələ որ չէ։ Ինչի։ Դասանում է չկա մի հատ աղջիկ։ Մի հատ Մարիամ, հա։ Մի հատ Մարիամ։ Մի հատ Մարիամ։ Իսկ Մարիամը հիմա հաստատ նայում է, ինչ ես ուզում Մարիամին ասես։ Հիմա Մարիամը ստեղ է։ Ստե չէ, Մարիամը ստե է։ Չէ, հեռուստացույցով նայելու է, ինչ ես ուզում Մարիամին ասես։ Դե ուզում եմ ասեմ, որ Ահա։ Մարիամ ջան, միշտ որ արդեն դասեր հիմա սկսի, միշտ բանը լավ սովորես։ Ահա։ Ու միշտ Ջան։ Դու փոխտնօրենն ես ձեր դպրոցի, ինչ խորհուրդներ ես տալի։ Ասում եմ լավ սովորել է։ Էլ ինչ Մարիամին։ Սիրուն աղջիկ է Մարիամը։ Հա, սիրուն է։ Բայց սիրունության հետ կապված ինչ ես ուզում ասես, որ օրինակ Մարիամ ջան, դու սիրուն աղջիկ ես, չէ՞ ուզում տես բաներ ասես։ Չէ։ Այդ սիրունության մոմենտով ոչ մի բան։ Բայց քիչ ես ասում։ Ամաչում է ինքը։ Հիմա ամաչում է, բայց դու չես ամաչում։ Դե դու ասա թե ինքը ամաչի, ոչինչ։ Այն դե։ Քիչ ամաչում, որ սիրուն է։ Այն կարմիր լույսին նայում ես, ասա Մարիամ ջան։ Մարիամ ջան։ Դու սիրուն աղջիկ ես։ Դու սիրուն աղջիկ ես։ Յանի ինչ ես ամաչում։ Յանի ինչ ես ամաչում։ Անդրանիկ ջան, քո ամենասիրած սպորտսմենը ով է։ Արտուր Ալեքսանյանն է։ Չէր կարա ուրիշ մարդին է։ Իսկ բացի իմ շամարտից ուրիշ ինչ սպորտաձև ես սիրում։ Դե իմ սպորտաձևն եմ սիրում, ուրիշ սպորտաձև չեմ սիրում ես։ Ֆուտբոլ։ Չէ՞։ Ինչի։ Չէ, ես իմ սպորտը պետք է միշտ սիրեմ։ Բայց ֆուտբոլը ինչի՞ ես սիրում։ Դե որովհետև իմ համար նախատեսված սպորտ չի, ես պետք է բառս լինեմ։ Հա, բայց դու բառաց ես, բայց սպորտը խիչ ես։ Հիմա այն երեխին ինչ է քեզ արա խաղում այլ իր համար։ Հա, բայց ես չեմ սիրում, էլի այդ։ Հիմա չես կարում են կոմ նայես։ Այդպես չես սիրում։ Ինչ տիպես դու։ Բայց կարող է արդեն Արտուր Ալեքսանյանի նման մականունը որոշե իր համար։ Մականուն ունես։ Ինքը եթե սպիտակ արշներ, բա դու ով ես։ Հələ էդի կտենանք, կլինի։ Հա։ Իսկ բայց քո կանխատեսումներով ինչ կլինի քո մականունը սպորտային Իմ աշխարհում։ մականունը։ Հա։ Իսկ հիմա ունես մականուն։ Չէ՞։ Իսկ թվում է առյուծ կսազի, առյուծ տղա է, էլի։ Հա։ Կամ է սպիտակ առյուծ։ Սպիտակ առյուծ։ Սպիտակ առյուծ, որոշված է։ Հա։ Սպիտակ առյուծն ես դու։ Եզակի կենթանի է, էլի ինքը։ Հələ լսի, բայց Անդրանիկ, ասում ես դպրոցում Մարիամին ես շատ սիրում, իսկ ուրիշ մարդիկ կան, ում չես սիրում, տղերք տենց կան, ում չես սիրում, որ ահա որ ձևի չես սիրում։ Տղեր։ Հա։ Չէ։ Չէ, սան սիրում ես։ Բախտները բերել է։ Հա, սուպլեքս անես, ասենք, բռնես դե դասես մի հատ տղուսից։ Դե դասանի ամենաուժեղ տղեն ով է։ Դե ես։ Մի հատ ուզում ես ողջունես դե դասանին։ Ասա, այ այն կարմիր լույսին նայում ես ու հենց հիմա ասում ես ում ես ողջունում ձեր դասանից, մի հատ հավեսով ասա։ Որ հիմա ողջունեմ, բոլոր դասանին ողջունում եմ։ Ահա։ Դե որ չներվեն էլի, բա մեկին բաց տան։ Մի երկու հոգի կան, չէ՞ որ չես ուզում, բայց ասում ես սենց որ այնքանավոր էլի։ Չէ՞։ Չներվեն բան։ Բա ինչ կա, ուրիշ բա։ Սա նորմալ է։ Ուրիշ ուզում եմ լավ
մարտ առաջին էլ լինեմ, ուզում եմ չեմպիոն լինեմ, ամենաուժեղ չեմպիոնը։ Ու ճանաչում։ Դու հաստատ կլինես։ Անդրանիկ ջան, մենք վստահ եմ դալիճի մարդիկ, հեռուստադիտողները բոլորը մաղթում են, որ դու լինես շատ մեծ մարզիկ, լինես օլիմպիական չեմպիոն ու մի օր էլ մենք հպարտանանք, որ մենք ճանաչենք։ Ես ուզում եմ գնամ օլիմպիադա, թուրքերին հաղթեմ, Ոյ։ ու միշտ իմ դրոշը Հայաստանի, ծածանեմ թուրքերի մոտ, որ նրան տեսեք։ Բրավո։ Եկեք բարձր շատ։ Հաղորդումից հետո մնա, այդ մենք խմենք, ցավը։ Անդրանիկ ջան, մեզ ասում են, որ դու կարողանում ես լիքը ժիմ անել, ճիշտ է թե խափում են։ Կարողանում ես։ Գետնին թե ձողին։ Ծովին էլ, գետնին էլ։ Կապ չունի։ Իսկ միաժամանակ համ ձողին, համ գետնին։ Եթե ձողին կարում ես, գորի վրա կարաս ես։ Եթե գետնին կարում ես, պոնչի վրա գորը ձող է, էլի ոնց որ։ Շատ լավ։ Ուզում ես սկզբում մի հատ գետնին փորձենք, հետո Չէ, տուրնիկ։ սկզբում ձողով փորձենք։ Շատ լավ, եկեք ծափարենք Անդրանիկին։ Դե, պոնչ դուք բռնեք։ Ոնց է քեզ հարմար, ասա, Բարձր թե իջացնենք։ Մի քիչ բարձ։ Քիչ բարձրացնենք։ Հոլլա, հոլլա։ Ոո։ Ու թոբտոնը տիո։ Ոո։ Նայ։ Ույս շատ լուրջ է։ Իսկ մեզ որպես բռնող Գինեսի ռեկորդների գրքին Սովետանեմ։ որպես ցավացող ուս այդ այնց տարբերակներով։ Իսկու հալով արա։ Ինչ վերջին տապես։ Իր համար խաղում է։ Լավ ես։ Ես գոր որ մենք ռաբենք։ Չելս։ Մենք չգիտեմ, բայց Հիմա ասես քանի հատ ես կարում անես։ Կարող է ինքը 150 հատ անի, բայց դուք էլ ուս չեք ունենա։ ես արդեն չեմ դիմանում։ Ես արդեն կտամ սպանեմ, արա ինչի՞լ է։ Ես առաջարկում եմ բավարարվենք այսքան, որտեվ արդեն բարձա թե ինչքան կարող անենք, բրավո։ բարձր ծափարենք։ Հիմա դու գորն եք պահում, ես եմ։ Բայց ես բարձրացնում եմ վերև կախ։ Չէ, պահելա, նայ։ Պատրաստ։ Շատ լավ։ Ես ունեմ Անդրանիկի համար պատրաստված այսպիսի փափուկ իրեր, որ մեկ մատի վրա, չէ, կարողանում ես անել, չէ։ Ես ուզում եմ էսի փոխանցել Անդրանիկին, հիմա տեսեք ինչա կատարում մեր 9-ամյա հրաշամանուկը, տեսեք։ Հարմար է։ Մատերի վրա։ Դե վայելեք։ Գևոր, կարաս գնաս Անդրանիկի մոտ։ Գևից դու կարաս մատերով 21 խաղաս։ Եկեք շատ բարձր ծափարենք, իսկականից տեսեք ինչպիսի սպորտային ապագա ունի Հայաստանը։ Շատ չեմ ծափարենք ու ինչքան շատ տաղանդավոր երեխաներ կան մեր երկրում։ Իսկականից ֆանտաստիկ է, այն ամեն ինչ հիմա է։ Ես գիտես, չէ, ես էլ եմ ռեկորդակիր ժիմից, կյանքում չեմ արել։ Սա լրիվ հակառակ կողմն ենք մենք։ Եվ 11998, 11999։ Եվ իսկ եղել է, որ ասենք, որ քունը չի տանում, ասենք ոչխարներին հաշվում ես, որ տանի, սենց 21 խաղաս քունը տանի։ Բայց բրավո, ծափարենք Անդրանիկին։ Ես չեմ նախանձում Գևորգի հարևաններին, պատկերացնում ես, որ գիշերը քնած եմ, ու գիտեն չի վերջանալու ընդհանրապես։ Շատ լավ, եկեք ծափարենք մեր երեխաներին։ Բրավո։ Աթորը կարաս բերես, ուժուն ես այդքան։ Շատ լավ, թող Գևորգը դեորմն խաղա, թող չխանգարենք։ Խաղա Գև ջան, խաղա, ինչ ասեմ։ Εμένα ասում են մեծ մարդա տելևիզորը նայում չխանգարենք ինքը թե խաղա հիմա չի խանգարում, մեծ ծափարությունները մասնենք առաջ դիմավորենք մեր հաջորդ հյուրին եւ այսպես մեր հաջորդ հյուրը կրկին շատ տաղանդավոր երեխա է, բայց սպորտսմեն չի։ Բայց ինչի սպորտսմեն չի, կիմանանք մի քանի վայրկյան անց, վստահ եմ բոլորը ճանաչում են, սիրում են։ Եկեք այստեղ հրավիրենք մեր շատ լավ արդեն ընկեր դարձած մի երեխայի, որի ազգանունն է Պոնչ Լիլիթ Թոխացյան։ Թոխացյան։ Ապրես։ Տեսա չասեց անունը։
Դու ես եկել ես։ Նա բարձր ծափարենք։ Մեծ պրեմիերա սեպտեմբերի 2-ից ժամը 21-ին Շանթ հեռուստաընկերության եթերում Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից Ինքը սենց խաղալու է միշտ Դու չկաշկանդվեց իրանից Բարի երեկո Լիլիթ ջան կատարվեց քո երազանքը Այո Կատարվեց քո ամենամեծ երազանքը դու ավելի շուտ եկար սպորտ կլաբ քան մաման Ես ամեն օր իրան հետ ասում եմ ասում տեսար Հա բայց չենք կան չէ ոնց էր ասում տեսար Որովհետև ինքը գիտեր Ինչ Որ գալու ես Որ ինքը չի գալու Հա Շատ լավ Ինչ սպորտով ես զբաղվել կամ զբաղվում Լիլիթ ջան Թենիսով Մեծ թենիս Զբաղվում ես թե զբաղվել ես Զբաղվել եմ Իսկ ինչի որոշեցիր էլ չզբաղվես Զայրատկեն նստեց Սովետի հեռախոսի որ զբաղվում եմ Բայց ինչքան ես զբաղվել 15 Միապետ րոպե չլսեցի չեք լսում ինչ ասում ասում սովետի վաղտ եմ զբաղվել Ոչ մեկ էդ չի նկատել Լուիզա Ներսիսյանի աղջիկը պետք է սովետի ժամանակ զբաղված լիներ Բայց լսի հələ ինչի որոշեցիր թարգես այդ հրաշալի սպորտը Ճիշտն է շատ վատ եղավ շատ վատ բան Ով եղավ վատ եղավ Ինչ Դասատուս մահացավ Իսկ ուրիշ էլ ինչ դաժան դեպք են եղել ձեր մանկությունում Լիլիթ ջան Ես կպատմես իրականում մանկություն չեմ ունեցել Վախ Լավ, քիչ ուզում եմ մանկական հարցեր տամ, չի ստացվում, որ առական ես դպրոցում ամենաշատը սիրուն է, ինչ բարի Լեզուները Լեզուները, ում լեզուները Իմ հիմնականում Քո լեզուներն ես սիրում Հիմնականում Իսկ ինչ լեզու Անգլերեն Անգլերեն, իսկ այլ ինչ լեզվի ես դու տիրապետում Ես անգլերենը սիրում եմ նրա համար, որովհետև իր հենց անգլերեն բառը ինձ շատ է դուր գալիս Դու անգլերեն բառն ես սիրում Անգլալալերեն Այո Էդի կակազողների համար է Իմ համար էլ այդ Դու անգլերեն բառն ես սիրում, դրա համար անգլերեն Իսկ ֆրանսերենը սիրում չի քո համար, Իմ ֆրանսերեն համար մի քիչ ինքը չէ Իսկ հոկեբանի մոտ գնացել ես Փորձել եմ Հա, ինչ է ասում Կանցնի թե չէ Ասում եմ փորձի Իսկ այդ հոկեբանը Հոկեբանն էլ է գիժ, ասում է փորձի Ոչ մեկ անհասկալ է ինչ է կատարում ընդհանրապես Ինքը գնում է իր հոկեբանի մոտ, իր հոկեբանը գնում է ուրիշ հոկեբանի մոտ Հիմա մի հատ հարց, որ վստահ եմ քեզ այնքան են տվել, որ զզվել ես դրանից, բայց պետք է էլի զզվես Մամային եմ շատ սիրում թե պապային Չէ, պապային ես շատ սիրում, թե մամային Այդ հարցին ես սպասում էի, պատրաստ եմ սենց եկել Ահա, ասա Պոնչին Ես կծավը տանեմ, բայց ես ձեր տնից պապային ավելի շատ եմ սիրում Ես չեմ ասում քերին, մամային թե պապային Լավ, որպես դերասան, ում ես ամենաշատը սիրում Որպես դերասան Ասա, այդի ասա Ասա Ասենք ես Պապային Yeah Մաման չի նայելու ես հաղորդումը դրա համար Լավ, ասենք քեզ տվել են Օսկարի արձանիկ ու մեկին պետքա նվիրես, ում կնվիրես Ընտանիքից թե Այո, պապայից թե չէ, մենք ով ենք որ նվիրես Այդ ցավտանում Պապային Այսինքն Որ դերի համար Հայրական դերի համար Հայրական դերի համար Պատրաստված է եկել Լիլիթը Իսկ եթե դու երբ որ դու դուրսը քայլում ես ու ասենք օրինակ ասում են վայ սում երեխաներ առաջին ում ես հիշում մամային թե պապային Ես առաջին հիշում եմ վարդագույն մազերը ու հասկանում եմ ինչի են այդ հարցնում միակ մարդն եմ ով սենց մազեր ունի Թե դու չհասկացար հարցս նայ Ես հասկացել եմ քո Նայ հարցը ես զգացել եմ որ դժվար է քո մոտ բայց նայ օրինակ դու դուրսը պատկացա քայլում ես դուրսը գիտես որն է Նայ քայլում ես մեկ ասում են վայ սում երեխան առաջինը մամային ես հիշում թե պապային Մամային Ինչի Ծեր մարդը չհիշեմ Այդտակ դու հայտնի ծնողներ ունես, էլի ոնց է լինում, որ քեզ դպրոց ծնող են կանչում, ինչ եմ, կանչում են ծնողների հետ նկարվում են ուղակի, ինչ են, ոնց է լինում։ Ծնողներին դեմը չեն կանչում։ Ինչու։ Ուրիշներին են կանչում, չգիտեմ։ Ուրիշի ծնողների։ Լիլիթ ջան, լավ չես պայքես, մի հատ գնա ուրիշի ծնողին կանչի։ Գագիկի ծնողին կանչում։
Սկնա գանչի ծնողին կանչի։ Իսկ լինում է որ ծնող են կանչում, ասենք զբաղված են լինում չեն գալիս ու դասատուները գնում են ներկայացման։ Կաշառել ես։ Լավ, դու հիմա ունես շատ էքսկլյուզիվ հնարավորություն այդ տեսախցիկին նայել ու ասել, թե ինչքան ես սիրում քո ծնողներին։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Լավ է։ Այդ իրենց կարծնես։ Okay, լավ է։ Այմա պատասխանում։ Բայց պատասխանում մենակ papan, որովհետև մաման չի նայում։ Ճիշտ է։ Okay, շատ լավ։ Մենք քո համար պատրաստել ենք շատ հետաքրքիր մի հատ փորձություն, ու դրա համար ես կխնդրեմ մոտեցնել այն սարքը, այն իրը։ Այն իրը, որի անունն է Պարան։ Պարան։ Այո։ Կախելու եք։ Հա։ Վերջապես այո։ Ստացի ես քո ծնողների խնդրանքը։ Գիտես, հենց նոր մաման խնդրեց որ կախեն։ Շատ լավ։ Ես առաջարկում եմ Լիլիթը գնա դեպի այս հրաշալի մարզահրապարակ, բայց ծափարությունների ներքո մի հատ շատ բարձր։ Ես էսի տալիս եմ քեզ, գիտես Պարան խաղալ։ 1-1։ 1-1, լավ, դե ասում եմ կրկնում եմ մանկություն չեմ ունեցել, սենց բաներ ես չգիտեմ ես։ Լավ։ Հիմա դու պետքա Պարան խաղալով պատասխանես բլից հարցերին, լսում ես, ուշադիր։ Պետքա հնչեցնես ամեն հարցին 3 պատասխան, բայց 5 վայրկյանի ընթացքում, այսինքն պետքա շատ արագ պատասխանես, բայց մինչև այդ կարաս, քանի որ Պարան խաղալ չգիտես, ողջունես այդ ծնողներիդ, ասես։ Ու միանգամից հրաժեշտ։ Մենք էլ ուզում ենք ողջունել Լուիզա Ներսիսյանին, նրան Թոխացյանին, ասենք կներեք մեզ։ Այո, կներեք։ Այզեվի, եկեք ծափարությունների ներքո ուղեկցենք մեջտեղ 5 վայրկյան ընթացքում արագ-արագ փորձես պատասխանել։ Եվ այսպես ծափերի ներքո գնացինք։ 3 պատճառ, որ կարելի է ուսուցչին ասել, եթե անգիրդ չես սովորել։ Տունն էի մնացել, լիֆտի մեջ էի մնացել, շունս կերել է։ Շունս կերել է։ Շունս կերել է։ Առաջինը բա տունն էի մնացել։ Okay, լավ, հիմա մյուս հարցը, էլի արագ, գնաց ժամանակը։ 3 բան, որ կարելի է ասել, եթե ուշացած մտնում ես դասարան։ Էլի տունն էի մնացել, դասարանցիներս ինձ չեն սիրում, կներեք։ Տարօրինակ է ամեն ինչ իրեն։ Գնաց, մյուսը, արագ, 3 բան, որ կարաս խաբես պապային ու չգնաս դասի։ Պապ հիվանդ եմ, պապ կաշա եմ ուզում, պապ դու իմ պապան ես։ Պապ դու իմ պապան ես։ Պատկերացնում ես գալիս է չի ուզում գնա դասի, պապ դու իմ պապան ես, հա ինչ։ Պապ կաշա եմ սիրում, հա ինչ։ Արա ավելի հետաքրքիր է դառնում, մյուսը ժամանակը գնաց։ 3 պատճառ, որ կարաս ձեռք բարձրացնես, ասես, որ դուրս գնաս դասարանից։ Պիտի դուրս գնամ, դուրս եմ ուզում գնամ դուրս։ Մի րոպե, ասես պիտի դուրս գնամ, թե պիպի դուրս գնամ։ Okay, ու վերջինը։ Գնաց։ 2 է ստացել ու պապան օրագիրը ուզում է նայի։ 3 ցրելու ձև պապային, արագ։ Օրագիրս փակա, օրագիրս դպրոցում եմ թողել, կներես։ Okay։ Այդ կներեսը միշտ կա։ Վերջում պապ կաշա եմ ուզում։ Էլի կարեր ասել, շատ լավ։ Օրագիրդ բեջ։ Լիլիթ արիստեղ, պապ դու իմ պապան ես։ Տարօրինակ հումորը ոչտված Լիլիթին շատ բարձր։ Ուղեկցենք կուլիսներ ու սպասենք մեծ խաղին, կգաս, չէ։ Անպայման։ Կգաս, չէ, խոսքես տալի։ Շատ լավ, ծափարությունները Լիլիթ ջան, ուղեկցում ենք Լիլիթին։ Բարձր ծափերով։ Սպորտ կլավում շարունակում է տրամադրությունը մնալ տոնական, այդպես է թե ոչ, դալիճ։ Եվ ես ուզում եմ այս ծափարությունները մնան, որովհետև երթը ասել է, որպեսզի այստեղ հրավիրենք մեր վերջին այսօրվա հյուրին, վստահ եմ բոլորի կողմից սիրված փոքրիկ, ով արդեն լուրջ հայտեր է ներկայացնել մեծանալու։ Համար եկեք այստեղ կանչենք եւ դիմավորենք Ստեփան Հովհաննիսյան։ Արի։ Հոպա։ Նայ, քեզ են ծափ տալի։ Քեզ են ծափ տալի, նայ։ Բարև Ստեփան ջան, բարի երեկո։ Բարև ձեզ։ Լավ է, հարմար է։ Ահա։ Կարաս, եթե հարմար չի, մի քիչ ուրիշ ձև նստես, ոնց քեզ հարմար է։ Չէ, նորմալ է։ Շատ լավ։ Ստեփան ջան, ինչի ես ընտրել դերասանի մասնագիտությունը ու ինչի ես հիմիկվանից ուզում սոված մնաս։ Այդ չեմ ասի, որ մանկուց զգացել եմ իմ մեջ այդ տաղանդը։ Որտեվ հələ մանկությունից չի եկել։ Հա, հələ չի եկել։ Բա։ Ուղղակի հասկացան, որ միակ հարմար բանը է դա, մտածեցի, որ հələ գնամ փորձեմ, մարդ ես, ստացվի։ Ահա։ Եվ ստացվեց։ Մարդ է ստացվեց։ Լավ, Ստեփանոս ջան, որ առարկան ամենաշատը չես սիրում դպրոցում, որ առարկայից ես ամենաշատը թռնում։ Ընդհանրապես քիչ եմ թռնում դասերից։ Ինչի։
Որտեվ չի գնում դասի։ Այդ տարբերակն է, հիմնականում չեմ գնում դասի, բայց որ գնում եմ, չէ, հիմնականում ես դուրս եմ գալի դասերից։ Հա, բայց հետո վերադառնում ես։ Հետո, հա, Ուրիշ օր վերադառնում ես։ Առաջին 5 րոպեն սկսում է ես գնում եմ դուրս, վերջին 2-3 րոպեն ներս եմ գալի։ Իսկ դու ինչ ես անում։ Զուգարանում եմ։ Իսկ բժշկի գնացել ես, այդքան երկար զուգանի պատճառը փորձել ես հասկանալ։ Այդպես մի հատ պատմություն էլ կա, որ գնում էի դասի։ Պետք է պատմես։ Հա, չէ, ահա։ Հաստատ։ Okay։ Որ ընկերոջս հետ գնում էինք դասի երթուղայինով։ Չէ, շատ կարճ է։ Մի հատ կին բարձրացավ։ Հոп, մի րոպե, ասեց Ստեփան ջան, երթուղայինը զուգարան չի, ես ինչ ես անում։ Չէ։ Բա։ Տենց ես նստած էի, վերկացա տեղը զիջեցի։ Վերկացա ջուրը քաշեցի։ Տեղը զիջեցի, եկավ նստեց, ասեց՝ «Վայ տղա ջան, դու ես ինչ ջենտլմեն ես»։ Ասի՝ «Տատի ջան, ջենտլմեն չեմ, ուղղակի գեմառոյիս հետ խնդիրներ ունեմ, չեմ կարող»։ Դուրս արի։ Երեք որն ամենահետաքրքիրը չի խափում, իսկականից գեմառոյ ունի լուրջ։ Հիմա նստած տեղը դժվար է։ Okay, այ դու փոքր ես, դերասան ես, այդ ամեն ինչ օգտագործում ես դպրոցում։ Ասենք օրինակ լինում է, որ դասը սովորած չլինես, դասատնասի սովորել ես, դու որպես դերասան վստահ ասես, այո, սովորել եմ, ու ավելի պարիտ լինես, կանչեն։ Տենց բաներ լինում են, բայց էլի չեն անցնում։ Բայց լինում է նաև, որ տենց հետաքրքիր ձևով եմ այդ վատ լինելը խաղում ու անցնում է։ Ինչով է օգնում դերասանությունը քեզ։ Դե հենց դրանով, որ կարողանում եմ, էլի ելքեր շատ եմ գտնում։ Զուգարանում։ Եվ զուգարանում եւ դասարանում։ Օրինակ, մի հատ օրինակ։ Դե հենց մեկը այդ որ վատ եմ զգում, ասում եմ վատ եմ, էլի մի հատ։ Էդի սաղանում են ախր։ Չէ, իմը ունիկալ է։ Ինչն է ունիկալ։ Ես Դու էդի անում ես ակնոցներով։ Ակտոստերով։ Բա, ինչն է։ Իշտում եմ բժշկի մոտ ու բժշկին էլ եմ ես կարողանում սենց անել, ասպա չէ, նորմալ է, գնա։ Ահա։ Բարձրանում եմ վերև, ասում եմ, ասեց պարկի լավ չես, սենց ինչ որ մի բան եմ անում, ու ես սենց ամբողջ ժամին սենց պարկած եմ։ Հա։ Միջև որ դաշտ վերջանում է, անցնում է։ Հասկացա։ Իսկ չես մտածում, որ լսեցին այդ ամեն ինչը հիմա։ Դե այս տարի արդեն վերջին տարին եմ դպրոցի։ Ամենադաժան տարին է այս տարի։ Բա էլ չես կարա տենց անես, թե արդեն այս տարին։ Չէ, այս տարի ուզում եմ լավ սովորեմ։ Ավարտում ես։ 9-րդ դասարանը։ Բա ինչ ես դառնալու։ Որտեղ ես գնալու։ 10։ Ավակ դպրոց, Չէ, քոլեջ եմ գնալու։ Քոլեջ, ինչ քոլեջ։ Տարածաշրջանային պետական առաջին։ Պրոստը 3 հատ բառ ասեց։ Գիտես խիաթր գնա, որտեղ այդի զուգարանները ավելի կան։ Ինչ քոլեջ ես գնալու 3 հատ բառ ասում, ակի ինչ քոլեջ ես գնալու։ Հայկական, ավարտական 8։ Հայկական ավարտական տուալետ։ Okay, Ստեփան ջան, դու նկարանում ես մեր Երևանի քաղաքապետի հետ նույն սիթքոմում։ Կարելի ասել քաղաքապետի խոր տղեն ես։ Չէ՞, կարելի է չէ ասել։ Կոպիտ ասած։ Բայց օգտում ես առիթից։ Չէ։ Հեն որ դե գեսում տղեն են բան, ովքեր որ են որ կան մարդիկ ովքեր գիտեն իսկականից իա տղեն ես դուրս։ Շատ են հարցնում, այդ շատ են հարցնում, բայց հիմնականում ասում եմ չէ։ Իսկ որ տեղեր եղել ավրացի, հա։ Իսկ ինչ ձև են հարցնում։ Այ բալես, պապայնասա, սանիտեկը։ Գարաժ ունենք մի հատ։ Այդպես բաներ են։ Իսկ դպրոցում ինչ որ հեճեղել է որ այնուամենայնիվ քան որ աշխատել ես Հայկի հետ, ինչ որ տենց հարցեր առաջ են, որ տենց դասատնասի, այս դպրոցի լուսամուտները ոնց որ հին է, փոխելու ժամանակն է ու նայ քեզ այսպես։ Չէ, այդպես չկան, չէ։ Բայց շատ էին գցում օրինակ սիթքոմի վրա, երբ որ դասերս չէի հասցնում սովորեի։ Ինչ էին ասում։ Ասում էին, սա գիտակից խանգարում, բայց արյուտես որ դի օգնում է քեզ։ Հա, օգնում է։ Okay, մենք գիտենք որ դու սիրում ես ֆուտբոլ։ Այո։ Որ թիմի երկրպագուն ես դու։ Ես արդեն մի 5 տարի է Ռեալ Մադրիդի։ Մեպե դու 4 տարեկան չես։ Ռեալ Մադրիդի երկրպագուն է։ Բարձր ծափարենք մի հատ, այս նենց փաստեր։ Հիմա ծափարում են մենակ այն մարդիկ, ովքեր Ռեալ են բավականանում, հա։ Ռեալի երկրպագունները քեզ ծափարում են, Բարսայի երկրպագունները մտքի մեջ ասում են Վայ, ծափիկ ես։ Ստեփանոս ջան, մենք այսօր քո համար պատրաստել ենք համ նորանուն, տես Ստեփանոս։ Համ պատրաստել ենք մի շատ հետաքրքիր խաղ։ Մենք այսօր ցուցադրելու ենք ֆուտբոլիստների, հայտնի ֆուտբոլիստների նկարներ փոքր ժամանակ։ Հա։ Դու պետք է գուշակես, թե ովքեր են նրանք։ Հարց չկա։ Բայց դալիճում կատարյալ լռություն, այսօր սեպտեմբերի 1-ը, ով հուշեց դուրս է գալիս դասանից։ Okay, առաջին նկարը դալիճում կատարյալ լռություն։ Գնաց։ Դե ես չեմ կարա չասեմ։ Ով է։ Քրիստիանո Ռոնալդուն է։ Տեսնենք։ Ապրես։ Տես տափարում են, զգացի, չէ։ Գնալով ավելի դժվարանում է։ Դալիճում լռություն։ Էտով է այդ Յանի տենց հումորներ անողը։
Դե գիտեիր մենակ Ռոնալդուն ա լինելու։ Միշտ իր մանկական Չէ, բայց այս լսվեց դրա համար Սամ Նասրին, ոնց որ ես գիտ Ֆրանսիա Սամի Նասկի։ Սամի Նասրին։ Սամի Նասրի է։ Սամի Նասրին, այո։ Այո, տեսնենք, սա Սամի Նասրին է, այո, բան չի Այո։ փոխվել, ուղղակի Բան չի ֆորմեն է փոխվել։ փոխվել։ 2-0, բայց էլ ոչ մի հուշում։ Այո։ Վերջ, ինքն է չի ուզում։ Օ, լակոտ չես մարդը։ Շատ է որ է տարիքի է։ Էսով է։ Harry Kane։ Նիկոլաս Քեյջը չի։ Մալադեց, քեզ լը ճիշտ է։ Այ նույնն է։ 3-0։ Անդրանիկ ջան, չես ներվայնանում, չէ՞ որ ֆուտբոլից ենք խոսում, նորմալ է, չէ՞։ Հա, կներես։ Ներվայնումը բոքսումը փորից։ Կներես։ Էլի ֆուտբոլ։ Որ էլի ֆուտբոլը բառը չինելու արա։ Մյուսը Կարլոս Տևես։ Կարլոս Տևես։ Այո։ Վստահ ես։ Ավելին քան։ Ավելի քան։ Օ, Դե հիմա տեսնենք ճիշտ Հիմա պատասխանը։ դու հաջողություն ես մաղթում։ Ոնց որ ասում են առահա։ Ագուերո։ 3-1, մյուսը 3-1 է հաշիվը։ Okay։ Դե Ստեփանոս, Այս նկարը բան չի երևում։ էդի ակնոսներից դա։ Չէ, ես շատ բան չի երևում, անարդար է։ Երկրորդ անգամ կրկնում եմ էդի ակնոսներից։ Ջոբ ջան, ճիշտ ասած, այդտեղից ասում ես բան չի երևում, բայց ամենավերջից մեկը ճիշտ պատասխանը ասեց 5 անգամ։ Դե Ինչի չի։ զգացիր ոնց ոգևորվան։ Ամենավերջի ճիշտ ասեց։ Ինչի ինքը չի հյուր ու ինքը չի Դե, նկարում։ չգիտես։ 3-2 օգուտ ինձ։ Մի հատ անուն ասա գոնե։ Ֆրանսիայից է։ Պոգբան։ Պոգբան։ Հա, բա։ Չի երևում։ Պոգբան ոզ։ 3-2։ 3-2։ Դե տեսնենք ով է։ Ջագիր change, տարախ բաներ ա լինում։ Մյուսը։ Էյա, դե չէ, դե հիմա էսի նկարներ են։ Yeah, Էլ այս։ yeah։ Էսի գորնա փոքր վաղ։ Բա ինչի եմ պոնչի դեմքով։ Հուշում կա, Հուշում հա կա։ դիտքը։ Հուշում եմ։ Հուշում կա, Պելեն չի։ Կապույտ չորով է։ Ու Գրիզմանը չի։ Հաստատ գիտես։ Հաստատ գիտես։ Չէ, գոնե որ ազգային հավաք, որ Հա, հա, հա։ ինչ Հա։ ազգ է։ Հա, հա։ Կալինինգրադից է։ Չէ, դες նկարներում Հայ է։ բան չի երևում, այդ է ամենավատը։ Ես երրորդ անգամ եմ ասում, ասեմ թե ինչի չի երևում։ Լավ, փաս։ Փաս, 3-3։ 3-3։ Դե Ով է։ Օ, դե։ Ով է։ Oxlade Chamberlain-ը ոնց։ Բա։ Մենակ ես ասելու համար կարելի եմ միավորը տալ իրան, ես տենց եմ մտածում։ Կոտունը Չեմբերլեյն արա։ Բայց տենց եմ մտածում, բայց տենց չեմ անում, 3-3։ Դե կռիս ավարի, չէ։ Բայց նորմալ թո նկարներ լինեն։ Մյուսը նորմալ նկար մի հատ։ Դե սա Պոգբան է։ Ով է։ Պոգբան։ Այո։ Պոլ Լաբիե Պոգբան։ Այո, Պոգբայի երրորդ դասանի նկարն է։ Ճիշտ է, Պոգբա 4-3։ 4-3։ Այս ձեզ ասում է ծափերը Ստեփանի։ 4-3։ 4-3։ Այո, օգուտ քեզ, մյուսը։ Այսով այս համով է եղել։ Մի վարքյան։ Դե գուշակի ով է այս համով շունը։ Դոն Կարլիոնեն է։ Մի հատ բան չտեղ լրություն չես կարում բանանես։ Դեները դելե, հելա այսա։ Հիմա պետքա դու գուշակես, ով է այս համով շունը։ Մի վարքյան է, հաստատ գիտեմ։ Հաստատ գիտես։ 100% գիտես։ Արսեն Սաֆարյանը չի։ Իսկ թվում է իսպան Լա Լիգայից է ինքը։ Մի վարքյան։ Չէ, 4-4։ Չէ, 4-4-ը չի։ Լավ, 4-4 ասում է։ Տեսնենք ով է։ Ով է։ Ֆաբրեգասը։ Արա հելի դուս։ Սեսկ Ֆաբրեգասը։ 4-4։ Մյուսը։ Դու ես։ Ուտեմ սրարա։ Դու ես։ Ավելի փոքր ժամանակվա նկար չկար, իսկ շատ փոքր է։ Ան, հենց նոր է ծնվել դեղին։ Ձինը։ Ով է։ Ռոդրիգո Գոեսը, չգիտեմ։ Նայ ոնց է քեզ նայում։ Չէ, 5-4։ 5-4 օգուտ ինձ։ Ահա։ Դե։ Ով է։ Դելե Ալին։ Ապրես։ Արես ով է բայց։ Այ կարում ես անես իր նման։ Լարա։ Այդի հանի։ Ապրես։ Կարում անի։ 5-4։ 5-4։ Քանի նկար կա։ Մնաց 2 հատ նկար։ Շանս հա։ 2 հատ նկար մնաց։ 2 հատ մնաց։ Եթե ես հիմա չեմ ասում, եթե չես ասում, ոնց որ սաղը հասկացա։ սիրուն ձևով ղժում ենք քո վրա։ Մյուսը։
Այսով է։ Մի հատ հուշում անեմ։ Ինքը ոտը ահավոր ձևի կարող է բարձրացնի վերև։ Հա, բայց ճիշտ հուշում է։ Ես քեզ կյանքում իր այդ կապած կապել եմ։ Զլատան Իբրահիմովիչը։ Դե տեսնենք ճիշտ էր հուշումը թե չէ։ Զգացիր բարիությունս։ Շնորհակալություն։ Վերջ։ Դու ինձ միշտ պարտքես 20,000 դրամ։ Հիմա վերջինն է։ 6-6 վերջին նկարը լռություն լրիվ 6-6 հաշիվը վերջին նկարն է։ Դե։ Պոնշնա։ Օրը մսավաճարինքով Մի վարքան։ United-ից։ Այո, United-ից։ Սովետ կարողա դու ես, էլ ուշադիրն է։ Լնայ բայց իշտ տխուրա քեզ նայեմ։ Լավ, մի հատ էլ հուշում գոնե լիգան ասեք ու վերջ։ Մի հատ էլ հուշում անեմ։ Հա։ իր անունով շատ հայտնի բոքսեր կա։ Ու իր ազգանունով շատ հայտնի ուտելիք, մոտավորապես, մի տարի տարբերությամբ։ Այո։ Օրինակ դու, որ գնում ես ռեստորան հաց ուտելու, սկզբում ինչ եմ բերում մի հատ որ բզբզաս։ Մենյու։ Մենյուով չեմ բզբզում։ Ճիշտ է։ Տղա, չեմ խփում։ Հա։ Տեսար ոնց վախեցա։ Նայ, ինչ եմ բերում սկզբում, այն որ ասում եմ ոնց որ մինչև հիմնական ուտելիքը, այն որ գնաս հարսանիք է։ Գրիգի մի լսի, մի րոպե։ Ինչ հայտնի բոքսեր գիտես։ Ինչ հայտնի Մայք Թայսոն, Ուրիշ։ Էնյանը սխալ են ուշ։ Ուրիշ։ Հներից, Հներից։ Մոհամեդ Սալահ։ Ստեփանը աղթեց 7-ով 6, առանց ոչ մի ուշումի, բրավո, եկեք ծապանենք բարձր Ստեփանին, Ստեփան ջան, և մինչև քեզ ճանապարհելը ու մեծ խաղին անցնելը, այսօր քանի որ սեպտեմբերի 1-ն է, բոլոր երեխաներին, բոլոր դպրոցականներին ինչ խորհուրդ ես ուզում տալ, քո խորհուրդը ոնց որ ասում են տարեսկզբյան քո ուղերձը երեխաներին։ Իրականում շատ կարևոր բան է սովորելը, ինչքան էլ որ իմ մոտ դա մի քիչ չի ստացվում, բայց ես բոլորին խորհուրդ եմ տալի, որ լավ սովորեն, որովհետև այդ շատ կարևոր հարց է։ Այսինքն առանց դրա կյանքին հենց հարցեր են լինում, որոնց հենց այդ է պետք գալի։ Իսկ այսօր սեպտեմբերի 1-ն է, արդեն լողացել ես դու, թե։ Ես գնում եմ տուն լողանամ, քնեմ ու առավոտը գնամ։ Իսկ եղել է, որ սեպտեմբերի 1-ից մի օր առաջ են, որ նոր շորեր ես առնում, անհամբերությամբ սպասում ես երբ եմ հագնել, անդադ գնում ես նայում ես, էլի գնում ես, նայում ես, եղել է։ Մի անգամ հագել փորձել եմ, տենց եմ քնել։ Տենց ես քնել։ Այն որ առաջի օրը ահավոր կեղտոտվում է, գժվում ես։ Դու օրինակով ես ասում։ Ձեր դասանի սակոն միշտ կանգնում է ոտիդ ես եմ։ Ինչ ես անում ամեն տարի սեպտեմբերի 1-ին անպայման։ Աղոթում եմ։ Okay, շատ լավ, եկեք ծափարենք Ստեփանին։ Եվ արդեն եկել է ժամանակը, որ մեծ խաղին պետք է անցնենք, բայց մինչև մեծ խաղին անցնելը ես ուզում եմ մի հատ ֆանտաստիկ ծափարություններով ավարտենք այս 21-ի պատմությունը Գևորգել, որպեսզի ինքը կարողանա մասնակցել։ Շատ բարձր, շատ։ Ապրես։ Մենք հավատում ենք, որ հենց Գևորգն է լինելու մեր ֆուտբոլի ապագան եւ գուցե հենց Գևորգի շնորհիվ մինչեւ 2050 թվականը մենք կդառնանք մեդալակիր ֆուտբոլի Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունում, ինչպես ասած վարչապետը։ Ծափարենք Գևորգին։ Ապրես։ Եվ այսպես արդեն երթը եկել է մեր սեպտեմբերի 1-ի հաղորդման մեծ խաղին, քանի որ այսօր թեման դպրոցական է։ Դրա համար մենք որոշել ենք ամենադպրոցական խաղը խաղանք։ Ով է ծանոթ դպրոցական Սպորտլանդիային։ Այսօր խաղալու ենք Սպորտլանդիա մի քանի սպորտերից, մի քանի ձևերով, մի քիչ հետո ավելի մանրամասն կծանոթացնեն, մինչև այդ ես առաջարկում եմ, որ Պոնչը ու Գոռը ընտրեն իրենց թիմերը, լեգենդար Չինգաչունգի օգնությամբ։ Չինգաչունգի։ Գնաց։ Մեկից վերջը չկապը։ Հա։ Ինչ ես անել։ Թուղթ։ Դե։ Ստրատեգիա է իրականում։ Ես բոլորի ճած սիրում եմ ախպեր։ Այսօր այստեղ հավաքվել են։ Չտշես վրես։ Այսօր այստեղ հավաքվել են պետք է ընտրես տաղանդավոր երեխեքը եւ Ստեփանը։ Ու դու պետք է ընտրես։ Ես ընտրում եմ Լիլիթ Թոխածյան։ Ես ընտրում եմ Անդրանիկին։ Քանի որ իմ համար երկուսը շատ սիրված են, ես ընտրում եմ Գևորգին։ Գոռ։ Այս ամեն ինչը պլանավորած էր նրա համար, որ Ստեփը վերջում իմ թիմ գա։ Դրա համար ինքը կրեց։ Հոյակապ թիմ ունեք, չէ, բայց ուժեղ թիմ է իսկականից։
Հա, ուժեղ թիմ։ Որտեղ 21 չենք խաղալու, որ տենց հպարտ ընտրեցին։ Մաթեմից էլ ենք ուժեղ։ Նայեք, հիմա տեսեք ինչա տեղի ունենալու։ Քանի որ Սպորտլանդիան չի կարող այսքան քիչ մասնակիցներով լինի, դրա համար մենք ինչ ենք պատրաստել։ Մենք պատրաստել ենք մեկ անակնկալ, թիմերը պետքա լինեն 10 հոգուց, բայց ովքեր են լինելու մնացած 7 հոգին։ Կարող եք ասել, ես գիտեմ։ Ձեզ միանալու են ձեր դպրոցի աշակերտները, պատկերացնում ես, այդտեղ սիրում բան ենք ոնց որ ասում, պատրաստել։ Ես առաջարկում եմ ծափարություններ ներքո այստեղ գան Հեն 7 աշակերտները, ովքեր միանալու են պոնչին, հենց հիմա այստեղ կան։ Բարձր ծափերը, բացափերը։ 66 դպրոց եք։ Ես թիվ 21 դպրոցի աշակերտները։ Հիմա ոնց որ սկսում է, հիմա սկսում է։ 166։ Ես բասկետբոլի։ 166։ Ուրեմն, հաշիվը ընդհանուր պոնչի ու գորի 5-4 օգուտ պոնչի, չէ, կներեք, համա սխալվել եմ, օգուտ գորի 5-4, 5-4 արդեն կրացենք, հաշիվը կարադարնա 6-4, եթե աղթի գորը և կարադարնա հաշիվը 5-5, եթե աղթի գադեն։ Ես առաջարկում եմ, որ հիմա թիմերը սենց հավասար պոնչ և գոր սենց շարեք գեղեցիկ ձևի թիմերին։ Հիմա տեսեք ինչա տեղի ունենալու։ Հիմա ես ես տալիս եմ պոնչ ձեր թիմին, շատ վատ ձևի։ Այսի տալիս եմ ձեր թիմին գոր։ Ուրեմն, հիմա ինչա տեղի ունենալու։ Իմ սուլիչից հետո սկսվում է առաջին փուլը։ Առաջին փուլում ինչա լինելու, առաջին փուլում հատ մոտենում եք զամբյուղին, իրար կարակ խանգարեք, պետքա ենքան գցեք մինչև գնդակը հայտնվի զամբյուղում, գալիս եք, գնդակը տալիս եք այն հետևից ոտերի տակով առաջի, հենդեից բայց, սենց տալիս եք հասնում է ամենադիմացինին, ով գնում է էլի անում է նույն գործողությունը, առաջինը վերջացած թիմը կստանա մեկ միավոր։ Արագ ենք անում, Պատրաստ է դալիճը, մի րոպե, մի հատ հասկանա։ Կարմիր պատրաստեք, կապույտ։ Ես առաջարկում եմ ամբողջ ընթացքում այս երկրպագությունը մնա, որովհետև իրան շատ պետք է։ ոտերներ լավ բացեք երեխեք։ Ոչ մի խախտում չենք անում, խախտվելու դեպքում։ Մի վարքան, ով կանոն է խախտում, լսում է այս ձայնը, նշանակում է մի հատ յանի դզվեք, ու այդ պահին պետք է անեք այն ձև, ոնց որ պետք է արեք։ Անգեր գրիկ, վարելը պարտադիր է։ Կարակ վարեք, կարակ չվարեք, պարտադիր չի, ով ոնց ուզում է։ Բայց ավելավա չվարեք, որպեսզի ոչ մի խնդիր չառաջանա։ Կարևորը արանքներով գնանք։ Եվ այսպես դալիճը պատրաստ է։ Դե ինչ ես ամեն ինչը պահում ենք մինչև վերջ, որ թիմը առաջինը վերջացրեց։ Այ ճիշտ է, սկսեք արդեն, որ թիմը առաջինը վերջացրեց, տանում է մեկ միավոր։ Որ քորա։ Այո։ Հետևից։ Ձերով։ Վերջը դու դիմացինին։ Արագ։ Գնաց։ Չէ, լավ ճիշտ չի անում։ Ճիշտ չի անում, գրիկ։ Ձերով։ Գնա տուր հետ, գնաց։ Գնա, շիշ։ Միատել։ Հետ, ձերով։ Ապրես, արի։ Արագ։ Շիշ։ Այդտեղով Արի, հետևով տուր։ Երկրպագուները։ Արագ։ Տվիր, գնաց։ Քիչ հետ կանգնեք։ Տվիր։ Գետ, չկա գլորել։ Գլորել Նորից։ Հետ։ Կարմիրն է։ Չի լսում, ասա։ գոր ասա։ Ինչ ասում։ Գլորել եք։
Չէ նա ինչ արդարն է, ինչ ճիշտ են անում։ Չէ գլորում նայում եմ։ Հեսն է գլորում էին։ Մի գլորի տուր։ Իսկականից ոնց Ո՞նց բարձր ես ցույց։ դա պրոստ։ Ուժեղ։ Դո։ Ցկեր։ Արի։ Ցկեր։ Ուժեղ։ Միատել։ Կենտրոնացի։ Լավնես։ Չէ, տակով։ Հով։ Օй, միատել։ Նորից։ Նորմալ։ Գնաց։ Ապրես, արի։ Զգուշ։ Ոչինչ, արա։ Արի, ինձ իշխարնված աղջիկա։ Գնաց։ Դավայ։ Գնա, հետևից գնաց առաջ։ Բարտադիր չի վարես, գնակ ծիպրոստը։ Մնացիր դու չես մի։ Գրիկ, միչև վերջին մարդն, Արի, հետևից, գալա, ձերով, Հազիր։ գնաց, Հոպ, ծելա։ Չիկա, միատե։ Ֆրաս։ Ճիշտա։ դավայ վերջին է, Գնա, չիկ ծելու, Չիկը ծելու, ապրես, արի, Չէ։ Ստոպ, Մի րոպե։ Վերջից պետքա տան։ Տուր, Մի րոպե։ արի վերջին, գնա, դե ասեք կես բաները, գալա, տվիր, Շուտ Արեք, հիմա արեք սիրուն, արեք, Հիմա տեսնենք, թե ոնց փոխանցեցին գորեն գնդակը, տենանք քանի օգու անցավ, հետո նոր տվեցին, մետ նայենք, ասում եմ հետևից պետք է անեք, նայեք, ումից է սկսում, տեսեք, ուշադիր, նայեք, ընդ է միտեից, նայեք, ընդ է մի 6 հոգի հետևը մի հոգի է, լավ դետի չա, չէ, տեսեք, քանի որ Գորենք առաջինն էին, բայց անկեղծ եմ ասում, չգիտեմ, հեռուստադիտողներն էլ երևի թե կհաստատեն, ես նայում էի, պոնչենք ավելի ճիշտ էին անում, քան դուք ավելի... Մի հարց առաջանում, մի րոպե, հարց չէ, անկախ ինչ ես ասելու, կարող ասես գորենք կրեցին, անկախ դրանից, հարց առաջանում, ճիշտը երբ է սահմանվե։ Ճիշտը սահմանվել է իմ ասելուց հետո, որ պետքա մի գիծ լինի ու պետքա ճիշտ փոխանցումները կատարվի ձեր թիմը, ոնց չեն կանգնած են այսպես, դուք կանգնած եք սաղ դալիճով։ Բայց ձերի ձեր փոխանցում։ Չէ, դրա հետ կապ չունի, երբ որ դուք ստեք։ Դրա համար ես այս ձևի բան եմ որոշում, որ այս մրցույթում լինի 1-1, որովհետև ընդհանրապես պարզ չի թե ով հաղթեց։ Իրանք առաջինն էին, իրանք անում էին ճիշտ։ Անկեղծ էր, ճիշտ էր, արդար էր։ 1-1, հիմա ասում ենք երկրորդ փուլին ենք անցնում, երկրորդ փուլի համար պետք են այս հրաշալի դույլերը։ Հաշիվը 1-1-ա ասում ենք երկրորդին, ինչա լինելու հիմա ամեն թիմի մասնակիցը, երբ որ գալիս է իր հերթը, վերցնում է բաժակ, անպայման վերցնում է ձեռքով, դնում է իր բերանին, բերանով մոտենում է, անցնում է այս օղակի մեջ և գալիս է բերանով դատարկում է ջուրը, ահա այս դույլի մեջ։ Հետո գալիս է արդեն դատարկ բաժակով, այն մյուս մասնակիցը պետք է արդեն բերանը դրած պատրաստ լինի, ձեռքով հարվածում է ու մյուսը շարունակում է։ Այդ ձև, վերջում, ով ավելի շատ ջուր կհավաքի իր դույլի մեջ, կստանա 1 միավոր։ Հա պարզ է, չէ՞։ Դե ինչ, պոնչ, արդեն ժամանակն է, որպեսզի այս բաժակը հայտնվի քո բեռնում։ Մի հատ էլ կարևոր բան, եթե թափում է մասնակիցը, մյուսն է։ Բայց կարող է ջարդի։ Դե մի քիչ ուժեղ։ Թափվում է թե բաժակն ընկնում։ Ինչ, եթե բաժակը ընկնում է ու հլելի ջուր կա ուզում է տանի կարա տանի, բայց եթե ասում է վсё, մյուս մասնակիցն է տանը։ Եվ այսպես երկրպագուները այս պային եմ սպասել։ Չկա մեջը։ Մյուսը։ Հետ գալուց օղակի մեջով անցնում ենք։ Չէ։ Ապրես գուշը տետը թացա, երեխեք, տես գուշ։
Ապրես։ Ապրես, հիմա լցրա։ Մեկ ատամներ։ Ապրես։ Սափարենք։ Հետ, ձերքով։ Գնաց, իա, ձերով չկա պայլ, իա։ Երկրպագուները։ Արա, Կամաց, գնաց, ձիգ։ Կարասինի բրնես մտման, կամ բրնի, լավ։ Լավնես։ Արա, գնաց, Ուշ, արաձը պետ չի, օղակով հետ մի եկեք, նորմալ հետ եկեք, առանց օղակի հետ եկեք։ Արա, կարմիր։ Ապրես։ Բրավո։ Զգուշ, հետ գալուս զգուշ, Կամաց։ Զգուշ։ Արագությունը կապ չունի, չես թե։ Վարպետ էր, զգացիք։ Զգուշ, հետ գալուս մի բազեք, զգուշ եկեք։ Իսկ հաղթումը նա ով շատ։ Գնա։ Ով է հաղթումը, որ շատ Ավելի շատ ջուր է, այո։ Ինչքան ժամանակում։ Բոլորը պետք է անեն։ Սա, հա, արագը կապ։ Ոչ, ձեր թիմում քանի օքի մնացել։ Արագը կապ չունի երեխեք։ 2, ձեր թիմում 3։ Խփի։ մի րոպե, ձերքով օգնել չկա։ Ձերքով չկա։ Սաթով մյուսը գա։ Գոր վերջի մասնակիցն է ձեր թիմի։ Չէ։ Հոպ, ձեր։ Հա, ինքը վերջինն է, Անդոն վերջինն է։ Արի շուշ։ Դե վերջինը, արագ։ Ձերով չկա։ Գնացիր, պրպզել ես, եկել ես։ Բայ։ Առանց դեր, թապում ես մեջը, մի քիչ էլի կա մեջը, մի քիչ է գլուխը կախի, իչի նեյթեք կախի, մի քիչ գլուխը, մի քիչ է վերջի կատիլն էլ, շո լավ է։ Կամե։ Ես կխնդրեմ, որպիսի տակ դույլերը ինձ, Իսկ սա, այս լոզոտ վեդրոները բերեք ինձ, Ստեփանը մոտեցնում է իրենց վեդրոն, իսկ ձեր թիմից ով է մոտեցնում։ ես քոն ջուր է թապ։ Ինչը 21։ Ուղղակի թվեր եք ասում ուրախանում եք։ Շատ դժվար է լինելու որոշելը, բայց հիմա այստեղ ոնց որ ասում է գծեր կա, մի վայրկյան։ Շատ է։ Ձերն է, չես։ Կարմիրները։ Մեկ միավոր են ստանում կարմիրները այս մրցույթի համար։ Յո! Դե ինչ, ժամանակն է եկել, որպիսի վերջապես հասկանանք ով է հաղթում այս ամեն ինչում։ Գորեն կարան հաղթեն, պոնչեն կարող են ոչ ոքի կորզեն։ Հիմա կամ աշիվը դառնալու է 3-1 այսօր հաղթի գորը, կամ 2-2, երկու թիմերն էլ ստանան մեկական միավոր։ Բայց ոնց է կանոնները, ինչ պետք է լինի, ուրեմն տեսնում եք Sport Club-ի լոգոն եւ վտարը։ Որ թիմը կարողացավ 5 հոգու քաշել դեպի իր կողմ, այսինքն վտարից մյուս կողմ, կամ այս կողմ կամ այն կողմ, այդ թիմն էլ դառնում է հաղթող։ Պարզ է երեխեք։ Բան ունեք ասելու ձեր թիմերին։ Պետք է քիփ կանոն ենք։ Դե մի հատ հոգևորեք, մի հատ մարզիչներ, մի հատ ու մաքսիմում գիտեք ոնց, պետք է որ 1, 2 հաշվարկներ արեք ձեր մտքի մեջ։ Okay։ Կապույտներ։ Էսի պահում ենք մինչև վերջ եւ այսպես ուշադրություն պատրաստ։ Քաշեք, քաշի ապրես։ Քաշի ապրես։ Ուժեղ, Կարմիրներ, ուժեղ, դուք պետք է գրեք ուժեղ։ Սալե այդ Ուժեղ։ Ձգի։ Քաշեք, ապրես մի հատ էլ։ Քաշեք։ Ուժեղ մի ակամի։ 1, 2, 3 ձգեցի։ Քաշի, ապրես։ Երեք հոգի անց է։ Արեք, բան չմնաց, սաղ ուշերավ։ Քաշեք։
Քաշի ընկել եմ։ Քաշի։ Ապրեք։ Հետ եք տանում ձեր թարմատարեմ։ Քաշեք, տանջում են, նայ լողում են, քաշի, ապրես, բերեք, ապրես, տարել եք չկա, հոգնել չկա, արիկա, լողում ծկե, անջան ծկե, ապրես, այքը լավ ճիշտ անում, գնացեք, բրեք, քայլեք, հոգնել չկա ձգում եք, ստապ ձգում եք, մեկ, երկու, իրեք, հաշեցին, իմանակ, հոգնելու են եսա, տղես, հոգնել չկա, դավայ, երկու հոգի են քաշում, քաշեք, երեխեք, խնդում եք, քաշեք, տղեքին հոգնեք, աղջկեն, ապրես, դու լավ տղա ես, դուրս գալիս ես, Կարմիր, քաշի, հոգնել են, քաշի, բան չմնաց, ես կարծում եմ վсё, Ես կարծում եմ Գորնեկ Ամաջյանի, ձեռները, բան չենք հաղթեցին, ինչով, Ես գնում եմ ես հաղորդում։ Ես ասեմ 4 անգամ ձեզնից 5 հոգի այստեղից անցել են։ 4 անգամ, մաքսիմում 3 հոգի։ Մի րոպե։ Մի վարկյան ասեմ, չէ, մի վարկյան ասեմ ես ինչի։ Սկսես նրանից, որ Գորի թիմի մասնակիցը շատ երկար ժամանակ ընտրուբից բռնված էր։ Երկար, սենց երկար ժամանակ։ Ոտով, ձեռով, սաղ բռնված էր։ Խարդախություն են անում։ Հետո Այո։ Մի րոպե։ Վերջում կհոշոտեք Պոնչին, մի րոպե։ Հետո երկրորդը եղավ ժամանակ, որ Պոնչի, որ Գորի թիմակիցները հայտնվեցին արդեն գետնին, երկար ժամանակ մոտավորապես 3 հոգի վտարից առաջ էին, այսինքն եթե հիմա թիմերի մեջ կա ուժ, կարանք էլի նույնը անենք, բայց ինձ թվում է նույնն է լինելու, քանի որ հստակ ունեցել են առավելություն ու Գորենս թիմում էլ եղել է շատ ակնհայտ խախտում, այս միավորը ինձ նաև հուշում եմ, որ պետք է տանք կապույտներին։ Շնորհակալություն։ Եկեք բարձր ծափարենք կապույտներին։ Եվ բարձր ծափարենք կարմիրներին, որովհետև իսկապես իրանք ուժեղ են։ Իսկ դա ինչա նշանակում։ Դա նշանակում է, որ ընդհանուր հաշիվը եղավ 2-2, իսկական դպրոցական շատ բարի մրցակցություն ստացվեց, հաշիվը դարձավ 2-2 այսօրվա խաղը մի հատ գրկեք էլի այսպես քրտնած գրկեք իրար հաշիվը դարձավ 2-2, այդ նշանակում է, որ այս շաբաթ հաշիվը մնում է 5-4 հոգուց Գորի դե ինչ Շանթի եթերում ավարտվեց դպրոցական կրքերով ամենված սպորտ կլաբը, մեզ թվում է, որ հավանեցիք, այսօր հաղթեց ընկերությունը, իսկ դա նշանակում է, որ այսօր սեպտեմբերի 1-ն է, ավարտվեց սպորտ կլաբը, դուք պետք է արդեն լողանաք եւ պատրաստվեք վաղվա ուսումնական տարվա սկզբին, այս բոլոր ծափարությունները եւս մեկ անգամ մեր մասնակիցներին, իսկ ինձ մնում է ասել, ստեսություն, բարի գիշեր, լավ ուսումնական տարի, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի ժամը 9-ին Շանթի եթերում! Բարի գիշեր,